Հայաստանի Հանրապետության նախագահի Թեկնածու Պարուր Հայրիկյանը երրորդ հացադուլ է սկսել։ Նախընտրական քարոզարշավի ծանրաբեռնվածությամբ պայմանավորված Հայրիկյանը հացադուլի չի նստի ոչ ակադեմիայի դիմաց, ոչ էլ այլտեղ։ Փոխարենն այսօր այցելել է Անդրեաս Ղուկասյանին ու առաջարկել 3 օրից միասին դադարեցնել հացադուլը։ Պարուր Հայրիկյանն նախընտրական ծրագիրը ներկայացնելու է հունվարի 28-ին, մինչ այդ խոսել է դրա առանցքային կետերի շուրջ, մարդու իրավունքների և ժողովրդավարության։ Նրա կարծիքով այսօր հայաստանցիներին մտահոգող հարցերի 99% կապված է մարդու իրավունքների հետ։ Ասում է, օրենքներ ունենք, բայց քաղաքական կամքն է պակասում։ Հայրիկյանն ուզում է Հայաստանը դարձնել աշխարհի ամենաժողովրդավար երկիրը։ Դրա համար նախագահը ընտրվելուց հետո առաջարկում է սահմանադրական բարեփոխումներ, համապետական ընտրությունների անցկացում ոչ թե 5, այլ 3 տարի ժամկետով, ազգային ժողովի պատգամավորների թվի կրճատում, նախագահի պաշտոնի վերացում։ Պարուր Հայրիկյանն իրեն համարում է նախագահի հիմնական թեկնածուներից մեկը։ Ես պիտի աշխատեմ, որ Հայաստանում Ռոբին Հուդյան մտածելակերպը չիշխի, այսինքն հարուստներին թալանում ենք, հարուստներից թալանածը բաժանում ենք աղքատներին և աղքատների վիճակը լավանում է։ Մարդկության փորձառությունը ցույց է տալիս, ես հայտնագործողը ես չեմ, փորձը ցույց է տալիս, որ դա հանգեցնում է աղքատների վիճակի ավելի վատ տարածմանը, որովհետև հարստահարված հարուստները ումից պիտի հետ գանձեն իրենց կորցրածը, աղքատներից։